Իրավական շաբաթ։ Գազալցակայաններում պայթյունները հաջորդում են մեկը մյուսին, ով է պատասխանատու ոլորտում վերահսկողություն սահմանելու համար եւ արդյոք հարցն ունի իրավական կարգավորում։ Պերմյակովը զենքով դասալքության համար դատապարտվեց 10 տարվա ազատազրկման։ Ինչու այն ավետիսյաների սպանության գործող փաստաբանները ներկա է դատավարությանը։ Փորձաքննություն չանցած բալոններ, անսարք մեքենաներ թույլատրելի նորմայից ավելի գազալիցքավորում։ Այն մասին, թե իրականում որոնք են գազալիցակայանում պայթյունների ինտենսիվ դառնալու պատճառներն ու իրականում ովքեր են պատասխանատուները, դիտեք ռեպորտաժում։ Գազալիցակայաններում պայթյունների թիվը հատկապես վերջին շրջանում կտրուկ ավելացել է։ Վերջին խոշոր պայթյունը գրանցվեց օգոստոսի 16-ին Սյունիքի մարզում, երբ գազալիցքավորման կետում պայթել էր միանգամից 30 հատ 20 կիլոգրամանոց թթվածնի բալոն։ Այս անգամ բարեբախտաբար զոհեր չկային։ Պայթյունների պատճառները տարբեր են, դրանցից մեկն էլ թերևս գազաբալոնի թույլատրելի նորմ մայից ավելի լցավորումն է։ Նման դեպքերը բացառելու համար Էկոնոմիկայի նախարարությունը Հանրապետության մի շարք գազալցակայաններում տեղադրել է գազաբաշխի ճաշտարակներ։ Բաշխի ճաշտարակը ինքը իրենից ներկայացնում է մի սարք, որը բոլոր ցուցմունքները իր մոտ պարունակում է։ Այսինքն ցույց է տալիս, թե տվյալ վարկյանին կամ ռոպեին ինչ ճնշման գազալցվում, ինչ ջերմաստիճանի, ինչ արժեքը եւ իշխան սպառողը պետք է վճարի։ Գազալցակայաններում պայթյունների պատճառներից է նաև բալոնների անսարքությունը։ Վարորդներից շատերն անգամ չգիտեն, որ պետք է նախապես գազաբալոնը փորձարկվի, նոր շահագործվի։ Երբեմն էլ փորձարկման չեն տանում, վախենալով, որ հենց փորձարկման ժամանակ այն կպայթի։ Թեև կան նաև զգուշավոր վարորդներ։ Մեր հանրապետությունում ընդունվել է օրենք, որ պետք է պարտադիր 2 տարին մի անգամ, ուրեմն այդ գազաբալոնները ստուգման արվեն, շահագործող գազաբալոնները ստուգվեն, փորձարկվեն, ստանան համապատասխան Խոսքը վերաբերում է ավտոգազալիցքավորման ճնշակայաների կառուցման եւ շահագործման նվազագույն կանոնակարգի հաստատման վերաբերյալ կառավարության որոշմանը։ Այն ընդունվել է դեռևս 2008 թվականի օգոստոսի 28-ին։ Արծրուն Նաջարյանը, խոսելով օրենսդրական բացերի մասին, նշում է, որ դիմելու են կառավարությանը, առաջարկելով կարգավորել գազաբալոնների տեխնիկական վիճակի վերահսկման հարցը։ Դրանք ունեն բարձր ռիսկայնություն, ուստի պետք է 6 ամիսը մեկ անգամ ստուգվեն։ Պարոն Նաջարյանը փաստում է նաեւ, որ գազաբալոնների վկայագրման համար ոչ մի կոնկրետ միջոցներ չեն ձեռնարկվում։ Չի ձեռնարկվում, այսինքն դա չի ձեռնարկվում ոստիկանության կողմից, չի ձեռնարկվում հիմնար տնտեսությունների կողմից, որ պետք անպայման վկայագրումն անեն 6 ամիսը մեկ, եթե տրանսպորտային միջոց է, չի ձեռնարկվում անհատների համար, որ տեղ զննում անցնելուց պարտադիր դա ստուգեն։ Շահագործվող բալոնի պայթունավտանգ լինելու հավանականությունն ավելի է մեծանում, երբ վարորդներն իրենք են տեղադրում գազաբալոնները։ Նման դեպքերի համար, ինչպես փաստում է Ռուբեն Բադեյանը, իրավական դաշտն ամբողջությամբ բաց է։ Մենք առաջարկել ենք, որ գոնե տեղ զննության ընթացքում, ուրեմն մեքենաների վերասարքման փաստաթղթերը պահանջվի, գազային համակարգը նայվի, նոր մեքենայի տեղ զննությունը անցկացվի։ Ես չգիտեմ, կառավարությունում տվյալ հարցը կանրադառնան թեմային թե ոչ, ուղղակի մենք առաջարկել ենք, քանի որ այսօր վերահսկողական որևէ կազմակերպություն չկա։ Վերջում նշենք, որ ոլորտի կարգավորման վերաբերյալ մի շարք առաջարկություններ են արվել կառավարությանը, սակայն օրենսդրական փոփոխություններ դեռ չեն արվել։ Ռուսաստանի Հյուսիսկովկասյան օկրուգի զինվորական դատարանի 5-րդ կայազորի դատարանը օգոստոսի 12-ին 10 տարվա ազատազրկման դատապարտեց Վալերի Պերմյակովին, մեղավոր ճանաչելով զենքով դասալքություն կատարելու, այն հափշտակելու եւ ապօրինի կրելու համար։ Այս գործով դատավարությանը ներկա են նաեւ ավետիսյաների սպանության գործով տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչները։ Թե ինչ ակնկալիքներով էին նրանք այնտեղ եւ արդյոք իրականացան սպասելիքները, դիտեք Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Գյումրիում ավետիսյաների ընտանիքի 7 անդամների սպանության գործով ներգրաված փաստաբան ները Վալերի Պերմյակովի դասալքության գործով դատավարության ներկա են եղել եւ փորձել ստանալ տեղեկություն իրենց հետաքրքրող ապացույցների վերաբերյալ։ Երբ է լքել նա զորամասը, երբ են տեղեկացել դրա մասին, երբ է նա հայտնաբերվել եւ այլն։ Քրեական դատարանության նույնությունն համաձայն մենք դեռևս իրավունք չունենք քրեական գործի բոլոր նյութերին ծանոթանալու, միայն փորձագետների եզրակացություններին ենք ծանոթանում։ Ուստի այս կապակցությամբ իհարկե շատ հետաքրքրական է դատավարությունը, որպեսզի դատավարության ընթացքում ստանայինք այն ինֆորմացիան, որոնք ակնկալում էին, այսինքն ինչ ցուցումներ է տվել Պերմյակովը, ինչ այլ ապացույցներ կան, որոնք կարող են մեզ հետաքրքրել, երբ է վերջին հաշվով զորակոչվել, երբ է լքել զորամասը, որ ժամին մոտավորապես նրան հայտնաբերել են, որտեղ է նա հայտնաբերվել եւ բազմաթիվ այլ հարցերի պատասխաններ։ Սակայն Պերմյակովը հրաժարվել է ցուցմունքներ տալ եւ պատասխանել կողմերի հարցերին։ Հրապարակվել է Պերմյակովի ցուցմունքների մի մասը, այն էլ ոչ ամբողջությամբ։ Փաստաբան Միրան Պողոսյանը նշում է, որ մեղադրողը ցուցմունքները հրապարակելիս ոչ թե կարդացել, այլ վերապատմել է երրորդ դեմքով, սակայն նույնիսկ այս դեպքում որոշակի օգտակար տեղեկություններ ստացվել են։ Կոնկրետ դիտավորությունների հետ կապված
որոշակի հանգամանքներ մեզ համար բարձ դարձավ։ Իմ կոլեգաներից Երեմ Սարգսյանը միջնորդություններ ներկայացրել Ապորինի սահմանահատելու փորձ կատարելու համար, մեղադրանք առաջադրելու հետ կապված։ Այժմ մենք ունեցանք մի իրավիճակ, երբ Պերմյակով իր ցուցմունքում նշել է, որ ցանկացել է Ապորինի հատել սահմանը և Թուրքիայի միջոցով վերադառնալ Ռուսաստան, այսինքն տվյալ դրվագը երևս քրեական գնահատականի պետք է արժանանա։ Լուսինե Սահակյանն էլ նշում է, որ այս դատավարության ժամանակ հայտնի դարձավ, որ Պերմյակովը առողջական լուրջ խնդիրներ ունի։ Պերմյակովը ունի որոշակի խնդիրներ, որովհետև ամբողջ իր դատավարության ընթացքում նա հանգիստ նստած էր, ոչինչ չէր ասում, չէր պատտվում դահլիճի կողմ ընդհանրապես, նույնիսկ այն ժամանակ, որ բարձր աղմուկ կար դահլիճում և հանկարծակի աղմուկ, որը ցանկացած նորմալ մարդը մեխանիկորեն գործողությամբ պտտվում է դեպի աղմուկը և այլն, նա նույնիսկ այդ ժամանակ չէր պտտվում ու ամբողջ դատավարության ընթացքում քնում արթնանում էր։ Դասալքության գործով դատաբժշկական և դատահոգեբուժական համալիր փորձաքննության արդյունքների համաձայն Պերմյակովը լիովին առողջ է, սակայն փաստաբանը վստահաբար նշում է, որ Պերմյակովը մեղսունակ է, սակայն առողջական խնդիրներ ունի և սպանության գործի շրջանակներում միջնորդելու են Պերմյակովի հանդեպ նորից, այս անգամ հայկական կողմում նման փորձաքննություններ անցկացնել։ Եթե նա ընդհանրապես հիվանդ չէ, ինչպես հավաստիացնում են դատահոգեբան հոգեբուժները, ապա նման պարագայում պետք է և ռուսական կողմը և հայկական կողմը կարողանային գտնել մոտիվը հանցագործության կատարման, որովհետև այստեղ արդեն շատ լուրջ հարց է առաջանում, եթե անձը չունի ոչ մի խնդիր, առողջական ոչ մի նորմալ մարդ չի կարող ուղղակի փող վերցնելու համար մտնել և 7 հոգու, այդ թվում նաև 6 ամսական երեխային սպանել։ Լուսինե Սահակյանի խոսքով ռուսական կողմը պատրաստ չէ ընդունել, որ Պերմյակովը հոգեկան խնդիրներ ունի, քանի որ այս դեպքում անբաստանյալի աթոռին կհայտնվեն նաև այլ անձինք, ովքեր զորակոչել ու զենքին հանձնել նրան։ Միրան Պողոսյանն էլ նշում է, որ դատավարության ընթացքում այդպես էլ հայտնի չեն դարձել մի շարք կարևոր հանգամանքներ։ Գործի քննությունը, սակայն, այնպիսի ֆորմատով տեղի չունեցավ, ինչով որ հանրությունը սպասում էր, այսինքն պատճառները եւ այլն, այդ ամեն ինչը քննության առարկա չդարձավ։ Կոնկրետ մինիմալ ինֆորմացիայով, մինիմալ ապացույցների առկայությամբ, ինչով որ բավարար էր տվյալ դեպքում դատապարտելու համար, անձը դատապարտվեց։ Նշենք, որ սպանության գործով նախաքննությունը շարունակվում է, ներկայումս թարգմանվում են Ռուսաստանի քննչական կոմիտեի տրված գործի նյութերը։ Ահա այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։